ինչու պետք է մեր քաղաքացիները, որոնք դեռ գուցե տատանվում են գալ, թե ոչ միանալ այս պայքարին, թե ոչ, ինչու նրանք պետք է գան, ինչ ունեք այդ մարդկանց ասելու։ Ես ուզում եմ ասեմ, որ իրանց 30 տարի շարունակ խաբել են, արհեստական պառակտում են մցրել իմ հայրենիքում, իմ հայրենիքի սրտում, իմ Արցախում, ու այն կոչերը, որոնք որ 18-ին լսում էին ու մնացածները այդ միլիոնավոր դուրս էին գալիս գյուղերից, գալիս էին, որովհետև այդ խավը, որին որ կպնում էր այդ սրիկան, միայն փողով հայրենիք սիրողներն են, այսօր մենք քիչ ենք, որովհետև այստեղ որակն է, իսկ որակը միշտ քիչ է լինում։ Ես շատ մեծ ցավ եմ ապրում իմ բոլոր բարեկամների համար, ովքեր են տեղեն, ովքեր հիմա զրկվել են իրանց տնից, ովքեր հիմա ճանապարհ են ընկնում, զանգում են, տուն են փնտրում այստեղ։ Ես ուզում եմ ասեմ, որ այն ամեն ինչը, ինչ կատարվել է 20-ի սեպտեմբերի 27-ից սկսած, շարունակվա մինչև այսօր, ու այդ չի ավարտվելու միայն Արցախի հանձնումով, Արցախը Ադրբեջանի կազմ ճանաչելով, այդ շարունակվելու է մինչև իրանց պատմական հայրենիքը, պատմական քաղաք Երևանը հասնելով, ու հույս ունեմ գոնե այդ ժամանակ իրանք կարտանան, բայց ցավոք արդեն ուշ կլինի շատ։ Դուք արցախցի եք։ Մայրական կողմով, այո։ Ինչ զգացողություններ ունի արցախցին այս ծանր օրերին, ինչպես օրինակ ձեզ հասկանա այն մյուս մեր մարզերի ժողովուրդը, թեկուզ երևանցին, այդ ողբերգությունը ինչպես կփոխանցեք այդ մարդկանց, որ գոնե հասկանալով այդ ամեն ինչը կարևոր են նմանատիպ շարժումները։ Ափսոս չեն հասկանա, մինչև չգտնվեն այդ իրավիճակում չեն հասկանում, եթե հասկանային ամեն օր այստեղ կլինեին։ Բոլորս ենք սպասում կտրուկ գործողությունների, բոլորս, տարիներ շարունակ, 21-ի փետրվարին, 22-ի մայիսից, մենք միշտ դրսում ենք եղել, 18-ին չենք եղել, չգիտես ինչի, բայց հիմա այստեղ ենք, որովհետև միակ բանը, որից զրկում են, այդ պետությունը ու պետականությունը, այդ ամենակարևոր արժեքն է, իսկ այդ մեծ ամասնության մոտ ցավոք բացակայում է։ Այն ամենայնիվ այդ անտարբեր մասային ինչ ունեք ասելու, ինչքան էլ որ ասում եք հույս չունեք, հա, միջև ողբերգությունն իրենց դուրը չհասնի, ամեն դեպքում մարդիկ կան, որոնք դեռ կասկածում են գալ, չգալ, ինչպես համոզել նրանց գալ, ինչու նրանք գան։ Չեն գալիս մեծամասնությունը, կարծում եմ մտածելով, որ այստեղ ինչ-որ քաղաքական պայքար է գնում, միտինգ են ասում, չեմ հասկանում այդ, այ մինչև չհասկանան, որ այս ուրիշ գաղափարների կռիվ է գնում, այդ ժամանակ իրանք դուրս կգան, չնայած որ խոսում են որոշակի իշխանություն, հա, ընդդիմության ներկայացուցիչները, այստեղ ոչ մի աթորակռիվ կոչված կամ իշխանափոխության պայքար չի գնում, այստեղ գնում է գաղափարի պայքարը, գաղափարի համար ենք պայքարում, որ ուղղակի ունենանք էս այն մի կտոր հայրենիքը, որը որ մինչև 20-ը ունեինք։